Դավիթ, երևի լավ գիտես, որ մինչ Ռուսաստանում, Եվրոպական տարբեր երկրներում եւ ընդհանրապես ամբողջ աշխարհում զբաղված են Բորխեսի գրեթե ամբողջական գործերը տպագրելով, հայ իրականության մեջ այս բաբելոնյան գրադարան ժողովածուն ընդամենը երրորդն է։ 1991 թվականին այն էլ առաջին անգամ ենք ունեցանք Բորխես, հետո 2006 թվականին մի փոքրիկ Բորխեսելի պատմվածներ եւ վերջապես այս ստվարածավար ժողովածուն, որը 1991 թվականի ժողովածուի լրացված տարբերակն է Հովհաննես Բոդուկյանի, այժմ էլ նաև Կարո Չոբանյանի թարգմանությամբ։ Ահա, մյուս կողմից էլ հետեւյալ պարադոքսը կա, չէ՞, որ կան տարբեր գրողներ, որոնց մասին տարբեր կարծիքներ կան, ոմանք ընդունում են այս մեծ գրողին, ոմանք չեն ընդունում են այն մյուսին, եւ միակեր պատկերացում ընդհանրապես աշխարհում գրողների հանդեպ չկա։ Բորխեսը կարծես այն միակն է, կամ միակներից է, եթե կարելի այդպես ասել, որին բոլորը ընդունում են, որին բոլորը սիրում են, որին բոլորը մեջ բերում են, եւ ավելին, Բորխեսը այսօր անգամ գրահրատարակչական դաշտում ունի շատ մեծ հեղինակություն, ինչ առումով, որովհետեւ կազմել է որոշակի մատենաշարեր, դետեկտիվ վեպի մատենաշար, պատմվածքների մատենաշար, եւ նրա մատնանշած հեղինակները եւ վեպերը համարվում են անբեկանելի արժեք, եւ ուղղակի հրատարակիչները դրանք ձեռքից ձեռք են խլում, այդ թվում նաեւ ընթերցողները։ Ահա, կուզեի սկսեինք այդտեղից Բորխեսի այս ֆենոմենի գաղտնիքը ասես։ Կա այսպիսի մեկնաբանություն, որին Բորխեսը դեմ չի, որ ինքը հայտնագործեց տպագրական մեքենա։ Սա ինչ է նշանակում։ Իհարկե, տպագրական մեքենան որպես այդպիսին արդեն գոյություն էր, սակայն Բորխեսը կարծես ինչ-որ հեղափոխություն արեց 20-րդ դարում գրականության մեջ, դնելով մի սկիզբ, որը իր հետևից շարունակաբար բերեց անվերջանալի ստեղծագործություններ։ Ինձ թվում է, Բորխեսի հիմնական ֆենոմենը հենց սրան մեկ այնում։ Իր բառերով ասած, ինքը իհարկե ճակերտներում օրինակացրեց գրագողությունը։ Գրագողություն բառը մի քիչ երևի հայերեն կոպիտ է հնչում, պլագիատը։ Լեգիտիմացրեց պլագիատը, այսպես ասենք, իհարկե ոչ բառացիորեն։ Հիմնական մոտեցումը այն էր, որ կարելի է վերցնել ինչ-որ մի ստեղծագործություն, որը կարող է հետագայում դառնալ բազմաթիվ ըստեյության անսպառ նոր գրական եւ ոչ գրական ստեղծագործությունների ակունք։ Ինձ թվում է, հիմնական ֆենոմենը Բորխեսի հենց սրանում է կայանում։ Իհարկե, նաև ճիշտ բանն է հայտնվեց ճիշտ տեղում։ Ես չգիտեմ, եթե Բորխեսը լիներ 19-րդ դարում, երևի մենք այսօր Բորխեսին այդպես չենք իմանա, եթե 21-րդ դարում հայտնվեր որպես Բորխես գրող, երևի նորից ճիշտ ժամանակին չէր լինի։ Ինքը հայտնվեց ճիշտ ժամանակին ճիշտ տեղում։ Թեմայի ճիշտ ընտրություն, ճիշտ մեկնություն, եւ ամենակարևորը, որ Բորխեսը ընթերցողին տալիս է ազատություն։ Մտածելու ազատություն, թե իր այդ տարօրինակ ստեղծագործությունների սյուժեները գուշակելու եւ գուշակելու եւ կարդալու եւ ընթերցելու եւ ընթերցելու ձեւի եւ այդ իր ստեղծած ոչ իրական, այսպես ասենք, վիրտուալ դաշտում թափառելու, հաճույքով թափառելու հնարավորություն։ Երևի հենց սա է հիմնական պատճառը, որ Բորխեսը այդքան ընդունել է մեծ ընթերցող հասարակության կողմից։ Տես, ընդունելի շատ մեծ, էլ եմ ասում, հեղինակություն գրեթե բոլորի համար, բայց վերջին շրջանի թեման շոշափենք, վերջերս Բոբ Դիլանը ստացավ Նոբելյան մրցանակը, հա, Բորխեսը դրան չարժանացավ, եւ ի դեպ սա իր կյանքի, կենսագրության եւ ամենախոցելի կողմերից էր, որը ինքը եւս ցավագին էր տանում։ Ահա, այդ ամբողջ հեղինակությամբ հանդերտ ինչու այն ամենայնիվ Բորխեսի ստեղծագործության նման մեծ մրցանակով չնշանավորեց։ Շատ հետաքրքիր է դրա նախապատմությունը։ Բորխեսը ստեղծության արժանացել է բոլոր հնարավոր քաղաքական մրցանակներին, բացառությամբ Նոբելյան մրցանակը, շարժավետ քաղաքական է։ Պարզապես Չիլիում Պինոչետի կազմակերպած հեղաշրջումից կամ հեղափոխությունից հետո Բորխեսը դրական արտահայտվեց Պինոչետի հասցեին, եւ Նոբելյան հանձնաժողով հենց դա հիմք դնելով մերժեց դրա հայտը։ Ընդհանրապես շատ հետաքրքիր է, Բորխեսը չի ասի շատ հակասական գրողական ազնվորություն, բայց որոշակի նման վերիվարումներ հայտնվում են նրա կենսագրության մեջ։ Նա դեմ գնաց հենց Արգենտինայում կազմակերպված առաջին հեղափոխությանը, Պերոնի հեղաշրջմանը, այսպես ասենք, որի պատճառով ինքը ազատվեց իր սիրելի գրադարանավարի պաշտոնից, բայց հետո ինքը տեսեք, որ ողջունեց Պինոչետի հեղափոխությունը։ Ես չգիտեմ, ինքը մեծ ցավ է ապրել, որ չի արժանացել Նոբելյան մրցանակին,
Եթե ինքը մանար որ Բոբ Դիլանը արժե անցել այդ մրցանակին, միգուցե ավելի պակաս է հաստատվել։ Այդպես մի պնդի, որտեղ հիմա գիտես Facebook-ում եւ այլ տարածություններում տարբեր հոդվածներ են գրվում, որով արդարացնում են Նոբելյան հանձնախմբի որոշումը։ Այնուամենայնիվ վերադառնանք Բորխեսին։ Կարճ ժանրի վարպետ, երևի կարելի է այդպես բնորոշել Բորխեսին, հիմնականում պատմվածքի մեջ, բայց այդ պատմվածքների կարճ տարածության մեջ ունենալ վեպերին եւ ընդհանրապես խոշոր ժանրերին բնորոշ ամենատարբեր ժանրային յուրահատկություններ։ Ժանրային առումով ինչպես կբնորոշես Բորխեսի արձակը եւ մասնավորեցնելով, ասենք, ցանկ դետեկտիվ պատմվածքներ են, ֆանտաստիկ պատմվածքներ են, չգիտեմ։ Շատ հետաքրքիր է սա կարծիք կա, որ Բորխեսը անգլիական գրող է, որը ստեղծագործում է իսպաներեն։ Քանի որ նրա մոտեցումը շատ ավելի բնորոշ է անգլիական գրականությանը, հենց այդ էսեական, կարճ գրի, դետեկտիվ ժանրի եւ այլն բավականին բնորոշ է, մենք գիտենք անգլիական գրականությանը, ինքն էլ չի մերժում այս դերույթը։ Իհարկե, ցանկացած արվեստագետի, այդ թվում գրողի մասին դատելիս ցանկալի կլինի մի քիչ նրա անձնական հատկանիշների մասին իմանալ։ Ես ինքս հակված եմ Բորխեսին ծույլ մարդ անվանելու, ծույլ ստեղծագործող, բայց ինքը ասում էր, որ շատ է ստեղծագործել, ինքը միայն կարծեմ բանաստեղծությունների 9 ժողովածուն, եթե չեմ սխալվում, առաջին երկու նախնական փուլում, ինքը ասում էր, որ ես շատ ծույլ եմ եւ վալարում եմ մեծածավալ գործեր գրել։ Ինձ համար նախընտրել է այն մոտեցումը, որ պատկերացնեմ գործը վեպը արդեն գրված է եւ մի քանի էջի վրա պարզապես տամ այդ վեպի սեղմագիրը։ Անկեղծ ասած, այս մոտեցումը ինձ շատ հոգեարազատ էր։ Եվ ես լրիվ հասկացա Բորխեսին եւ ինչ է ասում, որ 20-րդ դարին թերցողը ոչ այդքան ժամանակ ունի, ոչ հավես ունի, միգուցե նաեւ գրող է ինքը, այդքան ժամանակ եւ հավես չունի, որպեսզի դրի եւ մեծածավալը գործեր գրի։ Եվ երևի սա էր պատճառը, որ ինքը ընտրեց ֆորմատը, ճիշտ ֆորմատ, որը այդքան մեծ ընդունելության առնացավ, փոքրածավալ գործերի, որը կարթում ես, չգիտեմ, օրինակ երկու արքաները եւ երկու լաբիրինթոսները, որը այս գրքում զատեղված է, կարթում ես կես էջի վրա եւ քեզ թվում է թե մի ամբողջ վեբ կարթացիր։ Այս դրամասն ուզում էի խոսել, այնուամենայնիվ տեսեք, ըստ էության Բորխեսը դեռ 40-ականներին, 50-ականներին գուշակել է այդ իր ներքնատեսությամբ, թե ինչ պետք լինի 20-րդ դարի վերջին եւ 21-րդ դարի սկզբին, այսինքն այն ֆունկցիոնալությունը, որ դու հիմա նշեցիր, բնորոշի ժամանակակից գրականությանը, ահռելի ինֆորմացիոն հեղեղին, գրականությամբ ընդդիմանալ կարճ տարածքով, որպեսի մարդը հասցնի ինֆորմացվել, բայց միևնույն ժամանակ այդ կարճ տարածության մեջ չզոհել բովանդակությունը, չզոհել գաղափարները եւ չզոհել մեծ տարածությունը ներքին աշխարհը։ Բացարձակ չի զոհվում, ըստ էության Բորխեսի մտահորիզոնը, ստեղծագործական մտահորիզոնը չկա որևէ սահմանափակում։ Եվ միգուցե լավ է, եթե կարելի համաձայն բերել, նա մերան է։ Մերան է, որը կարելի մի փոքր մերանը գցել կաթի մեջ եւ ստանալ, չգիտեմ, արդեն ինչ որ մածուն եւ այլն։ Այո, Բորխեսը հենց այդ մերանն է, որը իհարկե կարելի է վերստել նրա մի փոքր գործ, չգիտեմ, 1-2 էջի վրա գրի առնված եւ կարող է մեկ այլ գրող դա վերցնել եւ դարձնել, չգիտեմ, վեբ։ Սա հնարավոր է։ Ես կցանկանա երկու բառ ասել հենց այս մոտեցման մասին, իր ինչպես գիրքն է վերնագրված Բաբելոնյան գրադարան։ Այդ դրա մասին կուզեի խոսենք, այդ գրադարանի սիմվոլի ընդհանրապես։ Գրադարանի սիմվոլը ընդհանրապես Բաբելոնյան թեմատիկային, որ հաղորդադարձել է մի քանի գործերում, Բաբելոնյան վիճակախաղ, Բաբելոնյան գրադարան։ Ինչ է Բաբելոնյան գրադարանը, սա հենց ասած գրամեքենայի ֆենոմենն է։ Բոլոր գրքերը գոյություն ունեն։ Ըստ ֆորմ գոյություն նաև այդ գրքերի բոլոր թարգմանությունները, բոլոր հնարավոր տարբերակները, բոլոր մեկնաբանությունները այդ գրքերի մասին, մեկնաբանությունները մեկնաբանությունների վերաբերյալ։ Եվ ասում եմ, այդ գրադարանը նաև կարող ես գտնել դերևս քո կյանքերով, քո կյանքի միջև վերջին օրը լիարժեք պատմությունը։ Այսինքն գոյությունը վիրտուալ Բաբելոնյան գրադարան, որում կա ամեն ինչ, պետք է այդ գիրքը գտնի իր գրողին, ես ինչ մտածում եմ այդ գրքի, եւ այնուհետեւ գրողի միջոցով գտնի իր ընթերցողին։ Ընթերցողի խնդիրը այդքան չի հուզել Բորխեսին, իմ կարծիքով։ Ես միշտ այն տպավորությունն եմ, որ ինքը ազատ ստեղծագործել է իր հավեսի համար։ Ես միշտ այս տպավորությունն եմ ստանում։ Երբեք ես չեմ զգացել, որ պատվերով կամ ստիպված, պարտադրված, չնայած բավականին ծանր դրական վիճակում էլ ա եղել որոշ տարիներ Բորխեսը, որպեսզի ինչ-որ բան ստեղծագործել, ինքը պարտադրված։ Ինքը խաղում է գրականության հետ, շատ լավ է խաղում, գեղեցիկ է խաղում։
գեղեցիկ արդյունքներ ստանում դրանից։ Սա իր ֆենոմեներից մեկն է։ Մենք ընթերցող իրեն պարտադրված չի զգում։ Եվ նույն գործը կարդալիս մենք կարող ենք ես եւ դու կարող ենք տարբեր լրիվ մեկնաբանություններ անել այդ գործի վրա։ Ինքն էլ շատ հաճախ օրինակ բաժանող արահետների այգին պատմվածքում տարբեր ֆինալներ է նախանշում մեզ համար, ընտրի որը ուզում ես։ Այսինքն սա նույնպես մոտեցման մի ձև է։ Դավիթ, այդ գրադարանի ֆենոմենին, որ անդրադարձար գրադարանավար լինելը Բորխեսի, գիտենք, որ Արգենտինայի ազգային գրադարանի տնօրեններ մինչև իր կյանքի վերջը, որում քույր մարդ, որը գրադարանի տնօրեն է։ Ահա այս պաշտոնի, այսպես ասած, եւ գրականության մեջ կապ կա, գրականությունը դրդեց գնալ այդ պաշտոնին եւ փայփայել այդ գործը, թե այդ պաշտոնը նոր տարեր հավելեց իր գրականությանը։ Բորխեսը գրադարանում, այսպես ասենք, աշխատել է երկու անգամ։ Առաջին է իր համատաբար ջահել տարիներին, 40-ականներին, եթե չեմ սխալվում, 9 տարի աշխատել է որպես գրադարանավար։ Սովորական գրադարանավար։ Սովորական գրադարանավար, հետագայում ինքը նկարագրում էր այդ տարին որպես 9 դառնությամբ լի տարիներ։ Չգիտեմ ինչու, որովհետև հենց այդ տարիներին ստացվել իր ամենահրաշալի գործերը երևի։ Հետագայում ինքը արդեն իհարկե կուրանալուց հետո 55 թվականին նորից նշանակվեց Արգենտինայի Բուենոս Այրեսի ազգային գրադարանի արդեն իմ կարծիքով պատվավոր տնօրեն, որտեղ համարյա 20 տարի ինքը աշխատեց, իհարկե ազդել է հատկապես առաջին փուլը աշխատանքային, եւ ասում եմ, որ ես մեկ ժամում վերջացնում եմ իմ հիմնական ծառայողական գործերը եւ անցնում եմ արդեն պահոցներին, եւ ասում եմ, ես որպես գրող նստում եմ եւ ասում եմ, ինչ կավելի երանելի, քան գրող, որի ձեռքի տակ աշխարհի բոլոր գրքերն են։ Եվ հենց այս տարիները են ծնվել ամենամեծ շեդևրները Բորխեսի, որոնք մենք կարող ենք հանդիպել այս գրքում։ Դե գիրքը իհարկե ամբողջական պատկերացում չի տալիս Բորխեսի մասին, սակայն ասել Բորխեսյան մեծ աշխարհի մասնակի, այսպես նյութականացնում է հայերենով, իհարկե ծրագրեր կան, որ ավելի մեծանա, որտեվ Բորխեսին այնքան են սիրում, որ հաճախ գործեր կան, երբ ինտերնետում հանդիպել ես, Բորխեսը չի գրել, բայց վերագրել են Բորխեսին եւ անդադ մեջբերում են։ Եվի տեսել ես։ Սա հենց այդ տպագրական մեխանիզմի ֆենոմենն է։ Բորխեսը, այո, սկիզբ դրեց մի հսկայական գետի, ինքը, եթե աղբյուր համարենք, այդ աղբյուրից մի հատ Ամազոն գետի չափ գետ է այսօր հոսում եւ վերջը չի երևում։ Եվ վերջը չի երևում։ Այո, այստեղ մենք ունենք շատ գեղեցիկ հավաքածու Բորխեսյան գործերի, որը պատկերացում է տալիս Բորխեսի մասին ոչ ամբողջական, այլ դրդում է ավելին իմանալ այն ամենը Բորխեսի մասին։ Բարեբախտաբար այսօր կա էլեկտրոնային գրականություն, կարելի է ուրիշ լեզուներով ծանոթանալ։ Մենք ուզում ենք հայերեն։ Շատ լավ ենք անում։ Բորխեսը հայերեն հրաշալի է հնչում, ես ասեմ, լրիվ իր լեզվամտածողությունը հաղորդվում է, ես կարդացել եմ անգլերեն, կարդացել եմ ռուսերեն, չեմ կարծում միայն պատճառը, որ ես հայ եմ, հոմբես հայերեն թարգմանությունը եւ Հովանեսի եւ Կարայի փայլում են։ Ուղղակի քեզ թվում է, որ բնօրինակ ես կարդում Բորխեսի, այդ առումով շատ հաջող ծաղկակաղ է արված, իհարկե։ Առաջին հրատարակությունը, որ դու հիշատակեցիր 91-ին 2005-ին, սա իհարկե բավականին լայնացված է։ Ես սիրով ուզում ասել, որ գրքի որակը շատ լավն է։ Նախորդ երկու հրատարակություններում մենք դրանք կանել են վաղ տպագրական շրջանում։ Դավիթ, մի հետաքրքիր բան էլ կա Բորխեսի մոտ, որը ին մեջ ստիպում է կասկածով նայել բոլոր նրանց, ովքեր սիրում են Բորխեսին եւ համարում են օրինակ իրենց ամենաթերծված գրողներից մեկը։ Խոսքս Բորխեսի արձակում առկա սարսափելի շատ ծավալների ինտելեկտուալ շերտի մասին է, որովհետեւ ուղղակի գործեր կան, որ անհնար է առանց ամենատարբեր հանրագիտարաններ թերթելու կարդալ։ Անուններ են հիշատակվում, գործողություններ են հիշատակվում, վեպեր, պատմվածքներ, նկարներ, չգիտեմ, ամենատարբեր դարաշրջաններում կատարված հայտնագործներ։ Ահա այս ինտելեկտուալ շերտը ըստ քեզ որքանով է հաղթահարելի, եւ չկա արդյոք հակասություն այս ինտելեկտուալ ահռելիության եւ Բորխեսի այսքան, ոնց ասեմ, պոպուլյարության միջեւ։ Չէ, Բորխեսը ստեղծում է ընթերցողը։ Դու ինքդ ինչպես ես հաղթահարում այդ ինտելեկտուալ մասը։ Դες ես օրինակ գրքում կան ծանոթագրությունները քիչ են, բայց այնուամենայնիվ կան։ Ամենա մենք որ հրատարակում ենք, դատեցինք, որ ամենա անհրաժեշտ բաները թերևս, բայց եթե օրինակ լինի ծանոթագրելու բուրըն ցանկություն, երևի ես գրքի չափել ծանոթագրություններ պետք է տպագրվեն։ Իմաստը։ Իմ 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 իմա չի մաստը, ահա այդ չիմանալով այդ ամեն ինչը
ամենապարզ օրինակը բերեմ, եթե չգիտես օրինակ Դոն Կիխոտը, որը թեպետ ասում են բոլորը գիտեն, բայց ես կասկածում եմ, ո՞նց հաղթարես ահա այդ Պիեր Մենարը Դոն Կիխոտի հեղինակ այդ էսեի ինտելեկտուալ խաղերը։ Չէ, բաց են պատահականը անունը կա, թող ասենք, ասենք Ֆրանսիս Բեկոն։ Լավ, միանշանակ իմ կարծիքով Բորխեսը նախատեսված է միջին եւ բարձր IQ ունեցող ընթերցողի համար։ Իհարկե, կարող է նաեւ թողնել այդ բառի համար ավելի շարքային ընթերցողը կարդալիվ նույն հաճույքը ստանալ։ Բայց դա կարելի է, չգիտեմ, Պիկասո ուղղակի նաեւ հաճույք ստանալ եւ կարելի է ուսումնասիրել Պիկասո ամբողջ տեսակորդությունը, նախնական փուլ, ակադեմիզմ, արդեն կուբիզմ եւ արդեն լրիվ ուրիշ հաճույք ստանալ։ Երբ որ դու ցուցաբերում ես պրոֆեսիոնալ մոտեցում նյութին, դա լրիվ արդեն հաճույքի լրիվ ուրիշ աշխարհ է։ Նույնպես եւ Բորխեսը, եթե իհարկե ընթերցողը, որը փոքրի շատ է կամ ավելի լավ կնա, ավելի շատ ծանոթ է այդ ամբողջ նյութին, այդ բոլոր հիշատակումներին, որոնցից մեծ մասը ասեմ, որ մտածածին են նաեւ, օրինակ դեն եմ ուզում ասել, օրինակ, հա, ինքը ստեղծում է մի գոյություն ունեցող գրող, ուսումնասիրող Պիեր Մենար, որը իրական գոյություն ունեցել, նրան վերագրում է Սերվանտեսի Դոն Քիշոտով, երկուստը նույն կորստ են գրել, բայց արդյունքում հասել են տարբեր արդյունքների, տարբեր մեկնաբանությունների։ Սա շատ հետաքրքիր մոտեցում է, մինչև այսօր ինձ թվում է դեռ լրիվ չուսումնասիրված եւ չմարսված։ Ինչպես կարող են երկու գրող, մեկը իրական, մյուսը վիրտուալ, երևակայական գրող գրել բառ առ բառ նույն ստեղծագործությունը եւ տարբեր մեկնաբանությունների առիթ տալ։ Պիեր Մենար իրականում գոյություն չունեցել, ինչպես եւ շատ ուրիշ այդպիսի հեղինակներ կան Բորխեսի մոտ, որոնք իրական դեմքեր չեն։ Լավ, ուզում ես ասել, որ չվախենան կարդալուց Բորխեսը։ Բացարձակ ոչ։ Ասենք ծաղիկից կարելի է հոտ քաշել եւ զմարվել ծաղիկի բույրով, առանց խորանալու նրա ներքին բիոլոգիական կառուցվածքի մեջ։ Դա եմ ուզում ասել։ Սա ուրիշ ծաղիկ ամեն դեպքում։ Լավ, Դավիթ, մի հարցին անդրադառնանք, ազդեցությունը Բորխեսի համաշխարհային գրականության վրա կարծես թե ակնհայտ է եւ ոչ ոք չի կարող դաժխտել եւ դրա մասին բազմաթիվ ուսումնասիրություններ կան գրված, բազմաթիվ վերլուծություններ կան։ Ահա Բորխեսի ներկայությունը հայ գրականության պարագծում ինչպես կգնա, պես նախ թողած ազդեցության առումը, որովհետեւ նշեցինք, սա արդեն երրորդ գիքն է, որ կա հայերեն եւ ընթացքում մամուլուն բանում եղել են ամենատարբեր թարգմանություններ եւ սպասվելիք ազդեցությունը հայ գրական դաշտում, հայ գրողների ստեղծագործության, նրանց ոճի, մոտեցումների ձևավորման վրա կամ քո փորձառության տեսանկյունից, որովհետեւ ես կարդացել եմ քո գրքերը, կարծես թե բացի վերջին գրքից, կարծես թե այդքան ներկա չի Բորխեսը, որքան էլ դու մեր նախնական զրույցի ժամանակ բարձնում էիր, որ անգամ անգիր հատվածներ գիտես Բորխեսից, որի դեպ փորձել եմ ես։ Շատ լավ։ Առաջին անգամ փաստորեն հայ ընթերցողը կարողացավ հայերեն լեզվով Բորխես կարդալ 91 թվականին։ Միգուցե դու ավելի լավ, ավելի տեղյակ ես այդ դրա հետագազարգացումներից։ Դու որպես խոխորագետ Բորխես սիրող, լավ, դու ինչպես ես տեսնում եւ արդյոք տեսնում ես թե չէ։ Միանշանակ հայ գրականությունը չեմ ուզում տարանջատել համաշխարհային գրականությունից, դրա մի մասն է, եւ եթե համաշխարհական գրականության վրա Բորխեսի ազդեցությունը կա, բնականաբար պետք է նաեւ հայ ժամանակակից գրականության վրա։ Չգիտեմ, ես չգիտեմ ինչքան է ընթերցվում Բորխեսը Հայաստանում։ Եվ արդյոք Բորխես ընթերցում են այն մարդիկ, որոնք պատրաստվում են ստեղծագործել։ Միգուցե կան ընթերցողներ, որոնք пассив դերում են, ուղղակի ընթերցում են եւ Չէ, դեսել ես Հայաստանում ինչքան շատ են ստեղծագործում, նշանակում է Հայաստանում շատ են Բորխես կարդում։ Չի կարող Բորխեսը ազդեցություն չունենալ։ Կոնկրետ օրինակներ չեմ կարող ունենալ։ Լավ, այսպես ձևակերպեմ հարցը, վերաձևակերպեմ։ Ինչ հատկանիշներ կան Բորխեսի արձակում, որ կուզենայիր տեսնել նաև հայ գրականության մեջ իհարկե տեղայնացված առավել զարգացած ձևերով։ Նյութի հրաշալի իմացությունը։ Համապես այդ 9 դաժան տարիները, որ ինքը անցակացրել գրադարանում եւ դրանից առաջել մինչեւ կուրանալը, ինքը մեծ ուսումնասիրական աշխատանք է կատարել, ուսումնասիրել ամբողջ գրականությունը, ինչ որ ոչ միայն գեղարվեստական, նաեւ տեխնիկական, որ տեսնում ենք երկու հարցերում, ըստ միջև մաթեմատիկա եւ այլն նման բնագավառներ։ Ես ցանկանայի, որպեսզի մեր հայ ժամանակից գրողը լիներ նույնքան ինտելեկտուալ, գոնե փորձեր մոտենալ Բորխեսին։ Այո, բազմակողմանի զարգացվածությունը միայն դրական արդյունք կտա։ Բայց Նոբելյան մրցանակ չի տա այն ամենը։ Նոբելյան մրցանակը, չգիտեմ, ինձ համար չափանիշ չի, անկեղծ ասած։
Լավիտ, լավ, մեր ավանդական հարցը, ինչու կարդալ հենց ես գիրքը։ Որտեւ գիրքը շատ հետաքրքիր է։ Վերջ։ Դա քիչ է։ Շատ։ Ոչ։ Ես Մարտինի Դենին հիշեցի, որի ձեռք տանում էր սիրելի գրողի գիրք, տեսագրությունը, եւ նույնիսկ սիրած աղջկան ասում էր, այսօր չեմ լինելու, եւ փակվում ամբողջ գիշեր կարդում էր սիրելի գրողի ստեղծագործությունը։ Նույնպես եւ Բորխեսը, ես տեսա գրախանութում կրպակում անմիջապես առա, եկա, փակվեցի, մերձավորներից խնդրեցին չանհանգստացնել, եւ թե պետ գրքի նախորդ հրագրակցությունից բավականին ծանոթ է, այստեղ ավելացել են Կարո Չոբանյանի թարգմանությունները։ Մի գիշեր ես լուսացրեցի Բորխեսի հետ։ Պարզապես դա հետաքրքիր է, դա կլանում է, դա տանում է։ Եթե արվեստի գործը հետաքրքիր չի, իմ կարծիքով այդ գործը դատապարտված է։ Հա, եթե մի քիչ մանրամասն որ հետաքրքիր ասել, չի նշանակում լոկ սյուժեի խայթ կամ սյուժեով տարվել։ Պարզապես Բորխեսի ոճի մեջ այդ ինտելեկտուալ խաղերը, անցումները, անսպասելի դետեկտիվ տարերը, մեր պատկերացումների մեջ տեղավորվող դետեկտիվ զարգացումները հետաքրքիր է։ Դու չգիտես լուծումը քեզ ուր կարող է տանել։ Մինչև վերջին պահը, անգամ կարդալ վերջացնելուց հետո դու ուզում ես նորից կարդալ, մի հատ փորձել, նորից ըմբռնել այդ ամբողջը։ Ուր տարան այդ բաժանվող արահետները։ Ի վերջո, միգուցե այսպես սյուժեն չեր զարգանա, այսպես կզարգանար իր բաբելոնյան գրադանի էֆեկտը։ Կարող էր եւ այդպես զարգանալ սյուժեն։ Հետաքրքրությունը իր հերթին, անսպասելիությունը երկրորդը, հետաքրքիր լուծումները երրորդը, լեզվի հրաշալի տիրապետումը, լեզուն ինչ-որ գործիք է գրողի ձեռքին, հա, տվյալ մարտակագրի ձեռքին, գործիք է, որով նա պետք է արտահայտի այդ հույզերը, մտորումները, որ իր մեջ կան, ուզում է դա փոխանցել, այդ գործիքի կատարյալ տիրապետումը։ Չգիտեմ, լսում ես վիրտուոզ դաշնակարին, ինչո՞ս հաճույք ստանում։ Կան բաներ, չգիտեմ, Բախը, Մոցարտը, մեծ նկարիչները, Վան Գոգը, պարզապես դու դա տիեզերքի մի մասն է, դու չես կարող դա չսիրել եւ դրանով չապրել։ Նույնպես է Բորխեսը։ Կարդանք Բորխես անպայման, որովհետեւ ժամանակակից աշխարհում, ժամանակակից գրականության այս ամբողջ բազմազանության մեջ երևի թե Բորխեսը ինքի հեղինակներից է, որոնց եթե չես կարդացել, ապա մեղմ ասած անհարմար է, եւ որոնց կարդալը պարգեւում է իսկապես մեծագույն հաճույք ամեն տեսանկյունից, գրական, գիտական, գեղագիտական, որ մակարդակում ուզում ես դիր, Բորխեսի գրականությունը բոլոր հաճույքները եւ վայելումի պահերը ապահովում է։ Եվ նաեւ խորհուրդը ժամանակից ստեղծագործողներին մեր եւ ոչ միայն մեր, կարդացեք Բորխես, դա ձեզ համար մտքերի ասպար աղբյուր կդառնա, մտքերի, որոնք սահման չունեն, որտեղ այդ վիրտուալ դաշտը անվերջ է, բոլոր հարթությունների մեջ, տարավության մեջ, բոլոր չափումների մեջ։ Ես գիտեմ, շատ ժամանակից գրողներ ունեն նյութի խնդիր, թեմայի ճիշտ ընտրություն, ժառի ընտրություն եւ այլն։ Բորխես այդ հարցերը պատասխան տալիս է ինքնստինքյան։ Վերցրեք, կարդացեք եւ հաստատ ձեզ ինչ-որ մի միտք կհուշի Բորխեսը, եւ կարելի է ուղղությամբ աշխատել առանց վախենալու, որովհետեւ Բորխեսը օրինականացրեց գրագողությունը ճակերտներում իհարկե։